Վանաձորում եւ Տաշիրում տեղակայված տարածքային ընտրական հանձնաժողովներում քվեարկության արդյունքներն ամփոփելուց հետո արձանագրում են. դիմում բողոքներ չեն ստացել, ուստի ամեն ինչ օրենքի սահմաններում է եղել։ Վերահսկողությունը բացառվեց, ընտրողների կամքի վրա ճնշումները բացառվեց եւ հետագայում ավելի կատարագործել, մարդիկ ավելի տեղյակ կլինեն, այս ինչ խնդիրներ առաջացավ, կփորձենք դրանց առաջ առնել, այսպես ասած։ 59 տեղամասերում մենք մատյանը ոչ մի գրառում չենք ստացել, մեկ խախտումների վերաբերյալ։ Մինչև այժմ այս պահը մենք ոչ մի բողոք գրավոր չունենք։ Մինչդեռ քվեարկության նոր մեթոդները, էլեկտրոնային սարքերն ու դիտորդների լավ ու վատ գնահատականները լոռեցի ընտրողներին ավելի անհոգ ապրելու երաշխիքներ չեն տալիս։ Ամբողջովին ալյուրի մեջ կորած Տաշիրցի բեռնակիրն անգամ ասում էր, թե քվեարկել, բայց արդյունքների մասին չի հետաքրքրվել։ Արդյունքները ում է հետաքրքրել, մենք ընտրում ենք գալիս ենք արդյունքները իրենց է հետաքրքրել, որ իրանք ով են։ Դե ցանրով։ Ձեզ հետաքրքիր չի ով ընտրվել։ Չէ, ում է հետաքրքիր, որ ես տեղ կաճկայում հետաքրքրել, որ հացի փող աշխատել։ Ոչ մեկին, ինձ չի հետաքրքրել։ Ստացվում է, որ մեզ հետաքրքիր չի մեր կյանքը։ Հա, ում է հետաքրքիր մեզ։ Կյանքը նրան է հետաքրքիր, ով գրպանում ունի, ով չունի նայում կյանքը ինչ։ Գրոշի գինե չունի։ Դա վիրևից աստիան չի։ Ժողովրդի ձեռին է ոչ մեկի ձեռի բան չկա, սա վիրևից է։ Գոհ են գոհ չեն, ամենք իրանց անասունը պահում են ապրում են։ Էդ այս գյուղի կյանքը, ոչ թե եսիմ ինչ։ Նենց որ կառավարության հետ շատ քիչ խնդիրներ ունեն գյուղացի, գյուղն է նրա կյանքը։ Ում եք ընտրել, կարան իմանալ։ Չէ։ Չէ։ Չէ, դա գաղտնիք է։ Բայց ընդդիմություն թե իշխանություն, գոնե դա իմանալ։ Եթե չէ, դա գաղտնիք է։ Ում էլ ընտրեինք, նույն հույսն է, նույն սպասումներն է, ոչ մեկը չգիտի թե ոնց կլինի։ Աշխարհը ոնց որ ծուրեկ է, անց ծուրել պետք է գնա ոնց պետք է լինի, ինչ պետք է լինի աշխարհ։ Ապրում ենք։ Ամեկը մի կով ունի իր համար տանջվում, աշխատում ապրում։ Ստեփանավանին կից Լոռիբերդ գյուղում հանրապետական կուսակցությունն ու ընդդիմադիր ելք դաշինքը հավասար թվով ձայներ են ստացել։ Ասում են, ելքի տեխնացուն իրենց համագյուղացին էր ու զգալի ձայներ ունեցել է, բայց միևնույնն է, բավարար չէր նրան ազգային ժողով ուղարկելու համար։ Տեխնացուի աջակիցները վստահ են, ընտրակաշառքը մեծ դեր է ունեցել։ Բայց արդար եղավ, ինչ որ եղավ։ Իհարկե արդար է։ Պրոստը դրանից փող է տված է արդեն։ Արդարություն դրանում է։ Գյուղացիներից մեկ ուրիշն ասաց գոհ է արդյունքներից, հավանել է վարչապետ Կարեն Կարապետյանի աշխատանքն ու հանուն նրա գնացել հանրապետականին ձայն տվել։ Վարդա, սովորական, հավեսով, զրուցանեմ, շախով, շուխով, մարդկանց բացատրեմ։ Վեհանձամարդ չի, ես դրա մահարգում եմ, հա, քյասա։ Դրանով ձեր կյանքը լավանում է, որ ինքը ասենք Ինչ մի որ լավ դա մի ասենք այդ մարդը մի կարող է քուց փոխվի, ինչը դի վատանա, եթե 27 տարի վատի մեջ ենք ապրել։ Մի տարին է թող վատ ապենք, ինչ դի փոխվի։ Խոսքը դեռ չէր ավարտել, նրա գյուղապետի տեղակալ աշխատող կինը եկավ ու արգելեց խոսել։ Նստի ավտո։ Չէ դեռ լավ, հա, բանա հարցնում։ Ինչի, չեք ուզում խոսալ։ Չէ, չեմ ուզում խոսալ։ Ինքը մեծ մարդ մքչել անգրագետ, ինչ որ ուզում եք դրա հետ։ Հա։ Նստի ավտո։ Բա ինչի չի թողում խոսալ։ Ամուսնուն ճանապարհեց ու խոսելու իրավունքն իր ձեռքն առավ։ Հիմա եթե դուք աշխատում եք, պետք է գնաք հանրապետական ընտրեք, տենց ճիշտ հասկանում։ Բա եթե աշխատում եմ, պետք է ընտրեմ, բա ինչ ես կարծում։ Ոչ տան նստած չեմ, որ այդ հարցը դու ինձ տալիս ես, ես աշխատող եմ։ Կփոխվի ինչ որ բան է երկրում։